Ասրոցը կարա ապացուցի դի։ Կոնկրետ դուք, ընկեր Դավթյան, կոնկրետ դուք հակահայկական քարոզչություն եք անում մեր դասարանում, արել եք սաղ դասարանը վստահ կողս Ինչ է ասել մասնավոր։ Գալիս է մեր դասարան թուրքերին է պաշտպանում, մենք էլ հետը որ ինչ որ վիճվում ենք, բան ենք անում թուրքերի, բայց հանում մեզի կոնֆետ է հյուրասիրում, յանի հանգստացեք, բայց մենք դրանից չենք կարող հանգստանալ։ Ինչ է ասում եւ դուք ոնց եք հակադարձում։ Ինքը ասում է, բանը, ցեղասպանությունը ոչ մի բան է, կարանք սաղ մոռանանք, բանը, ես կարամ թուրքի հետ ընկեր լինեմ։ Ոնց կարող եմ։ Գիտես ինչ։ Ես էլ զինվորական ընտանիքից եմ։ Ես լիքը բան եմ տեսել ձեր դասում, լավ գիտեք ես ձեր հետ ինչ եմ շփվում։ Դուք մեր դասարանում նկարում եք մեր դասարանի աշակերտին, ով որ գլուխը դրել էր պրոստը սեղանին։ Դուք գալիս եք մեր Մեր դասարան Ջնջելը հեշտ չի։ Տեսեք, Դավթյան։ Այդ ջնջելը ինձ